Գյումրի մանկավարժական ինստիտուտի ռեկտոր Վարդևան Գրիգորյանի եղբոր Հարություն Գրիգորյանի սպանության մեջ մեղադրվող Արման Կատունյանը 8 ամիս կալանքի տակ մնալուց հետո ազատ է հարձակվել, չհեռանալու մասին ստորագրությամբ։ Դուժողի հարազատները դատապարտում են այս որոշումը վստահ են, նախաքննական մարմինը առանձնահատուկ վերաբերմունք է դրսևորել, քանի որ մինչև սպանության դեպքը մեղադրյալը ղեկավարում էր ռազմական ոստիկանության քրեական հետախուզության Գյումրու բաժանմունքը։ Խափանման միջոցից բացի փոխվել է նաև նախկին բարձրաստիճան ոստիկանին առաջադրված մեղադրանքը, դիտավորյալ սպանության հոդվածը վերաձևակերպվել է որպես հոգեկան խիստ հուզմունքի վիճակում կատարված սպանություն, դատաբժշկական փորձաքննության եզրակացությամբ է դա հիմնավորվել, ասում է Կատունյանի շահերի պաշտպան Երվանդ Վարոսյանը։ Խափան միջոցը չէր կարող չփոխվել այն բանից հետո, երբ որ վերավորակվեց նրա արարքը, որովհետև նրան նոր մեղադրանք առաջադրվեց քրեական օրենսգրքի 105 հոդվածի առաջին մասով, ինչը միջին ծանրության անցագործություն է համարվում, իսկ միջին ծանրության անցագործության մեջ մեղադրվող անձը չի կարող 6 ամսից ավել նախնական կալանքի տակ գտնվել, իսկ Կատունյանը 6 ամսից ավել էր արդեն գտնվում։ Նախկինում 104 էր դիտավորյալ սպանություն, վերավորակվեց հոգեկան խիստ ուսմունքի վիճակում կատարված սպանություն։ Այն բանից հետո, երբ ստացվեց դատահոգեբանական դատահոգեբուժական համալիր փորձակնության եզրակացությունը, որով հաստատվեց, որ Կատունյանը դեպքի պահին գտնվել է կումուլյատիվ աֆեկտիվ վիճակում։ Դուժող Գրիգորյանների շահերի պաշտպան Լիպարիտ Սիմոնյանը միշտ էր կասկածում է փորձագետի տված դատաբժշկական եզրակացությանը։ Եզրակացությունը շատ կասկածելի է, դրա հետևությունները ըստ ինձ չեն կարող համապատասխանել գործի իրական պատկերին, և միջնորդել եմ նշանակել կրկնակի փորձաքննություն, սակայն վարույթն իրականացնող մարմինը առանց իմ միջնորդությունը քննարկելու անմիջապես Կատունյանին առաջադրված մեղադրանքը դիտավորյալ սպանությունից վերավորակել է հոգեկան խիստ հուզմունքում կատարված սպանության և միաժամանակ փոխել է խափանման միջոց։ Դուժող կողմը բողոքարկել է մեղադրանքի վերավորակումն ու խափանման միջոցը փոխելու նախաքննական մարմնի որոշումները։ Շահերի պաշտպան Լիպարիտ Սիմոնյանը պնդում է, որ մինչ օրս իր ձեռքի տակ չունի դատաբժշկական ու դատահոգեբանական փորձաքննությունների եզրակացությունները, ինչը օրենքի կոպիտ խախտում է համարում։ Սա նախաքննությունն իրականացնող մարմնի թույլ տված միակ բաց թողումը չէ, ասում է փաստաբանը։ Գնում է վիճաբանության զենքով, միայն այդ փաստը բավարար է, որպեսզի անձի նկատմամբ չլիներ նման հետևություններ, թե փորձագետի կողմից, թե Հիշեցնեմ, որ Հարություն Գրիգորյանը հրազենով սպանվել էր անցած տարի հուլիսին Գետ գյուղի գերեզմանատան մոտակայքում, ըստ Գյումրիում շրջանառվող լուրերի սպանությունը տեղի է ունեցել Խանդի հողի վրա։ Փաստաբան Լիպարիտ Սիմոնյանն ասում է, որ ի սկզբանե կասկածներ է ունեցել, որ նախաքննական մարմինը այս գործում կողմնակալ է։ Ի սկզբանե իմ կողմի, այսինքն դուժողի իրավահաջորդի մոտ սենց մտավախություն կար, որ գործը քննվում է պաշտպանության նախարարության քննչական կոմիտեի կողմից, այն ժամանակ քննչական վարչություն էր պաշտպանության նախարարության, և քննվում էր դիմորական ոստիկանության խմբի ղեկավարի վերաբերյալ, և նման մտավախություն կար, որ մասնագիտական համախոհությունը կարող է օգտագործվել Իոկուպ Կատունյան։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը բազմաթիվ դեպքեր է հիշում, երբ բարձրաստիճան պաշտոնյաների ու նրանց հարազատների կողմից կատարված հանցագործությունները անպատիժ են մնացել։ Արման Կատունյանը ևս արտոնյալների թվում է, ասում է իրավապաշտպանը։ Երբ կոնկրետ դիտավորյալ սպանության մեջ մեղադրվող անձին պաստորեն փոխում են խափանման միջոցը, սա իհարկե աննախադեպ եմ համարում, չնայած ունեցել ենք այդպիսի դեպքեր, բայց միևնույնն է, սա պաստորեն ավանդույթ է դառնում, որ եթե մարդը ունի հովանավորյալներ և ինքը իրավապահ մարմինների համակարգում է աշխատում, նա պետք է ազատ արձակվի, կարծում եմ, որ ունի լավ թիկունք, այսպես ասած, հենց այդ ոլորտում իրավապահ մարմինների աջակցությունն է ստանում։